այսօր մենք եկել ենք Սյունիքի դիրքեր, մեր գալու նպատակներ մեր վերջին շաբաթվա հանգանակություններով հավաքված գումարով գնված իրերը, գեներատորներ, քնապարկեր ու վրաններ բերել հասնել մեր դիրքապահ ընկերներին, թվեքին, ու իմ սրտի խոսքն է այսօր ձեզ մի հատ փոքր կոչով դիմեմ. Շատերը այսօր Facebook-ում տարածում եք նկարներ, վիդեոներ այս դիրքերից, բայց քչերդ գիտեք թե այստեղ ինչ պայմաններում են ապրում այս մարդիկ։ Թե ինչու է այդ խնդիրը պետական մակարդակով չի լուծվում, ես չգիտեմ ու չեմ էլ ուզում այդ թեմայի մեջ խորանամ, բայց իմ խնդրանքն է ձեզ, բոլոր այն մարդկանց, ովքեր այս վիդեոն կնայեն ու այս պայմանները կտեսնեն, շարունակեն իրենց հանգանակությունները, կապ հաստատեն մեզ հետ, մենք նպատակ ունենք ամբողջ Սյունիքի առաջնագիծը ու Գեղարքունիքի առաջնագիծը ապահովել վրաններով, հոսանքի գեներատորներով, քնապարկերով, այն անհրաժեշտ բոլոր իրերով, որ պիտի ստեղ լինեն, որպեսզի այս դիրքերը ամուր պահպանեն։ Բոլոր այն մարդիկ, ովքեր այս վիդեոն կտենան, կխնդրեմ մաքսիմալ տարածեն, դիմեն իրենց ընկերներին, բոլոր այն մարդկանց, ովքեր սրտացավ են ու ովքեր այս հարցով ուզում են զբաղվել։ Ուզում եմ, որ վստահ լինեք, որ մենք միասին այս հարցը կկարողանանք լուծել ու այս տղեկը որևէ բանի կարիք չեն ունենա։ Այսօր հաստատ պիտի վայելեմ, որ